Վերջին օրերին ակնհայտորեն ադրբեջանական կողմը Զենքուզին տեխնիկայը կൂട്ടակում հայ-ադրբեջանական ճարտարապետական Համացանցում տարածված տեսանյութում հստակ երևում է ադրբեջանական զինուժի տեղաշարշերն ու կենտրոնացումը նաև կadrer զորահավաքից։ Պաշտոնական Բաքուն հայտարարել է, թե իբրև Ադրբեջանի բանակը նոր ուսումնական տարին է սկսում, սակայն ական հայտ է, որ Բաքուն կրկին հողնախապատրաստում նոր հարցակման համար։ Չնայած լուրաշխարի հայտարարում է, թե իբրև պատրաստ է կառուցողական բանկությունների եւ խաղաղության հաստատման Ադրբեջանի ազգային խորհրդական Հիկմետ Հաջիևը ցավալուն հարցազրույց է տվել Arab News-ին որը մանդրադարձել է հայ-ադրբեջանական հարաբերություններին խաղաղության գործընթացին։ Ադրբեջանը իսկապես ցանկանում է խաղաղության պայմանագիր կնքել եւ տարածաշրջանում արճակատման էջը շրջել։ Մենք կցանկանանք ապրել խաղաղության մեջ, բայց գնդակը հայաստանի դաշտում է։ Որքան շուտ հասկանան այս իրականությունը, այնքան լավ կլինի բոլորի համար։ Մենք շատ կարևոր առաջընթաց ենք հասել։ Փաստաթղթի գրեթե 70%ը պատրաստ է ու մեծամասն համաձայնեցված։ Խաղաղության պայմանագրի ցտորագրումը ամբողջությամ կփոխի հարավային Կովկասի տարածաշրջանի լանդշաֆտը, բայց Հայաստանի վարչապետի մի կողմից ճանաչումը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը մյուս կողմից դերևս հայկական զինված ուժերի զպահում մեր տարածքում։ Չնայած պաշտոնական Երևանա բազմից է հայտարարել է, որ Արցախում Հայաստանի զինված ուժերի ծորաբաշանումներ չկան, սակայն ադրբեջանցի պաշտոնյան կրկին Իսկ անդրադառնալով լաչինի միջանցքի ապորինի շրջափակմանն ու Արցախում բնակչության հումանիտար ծանր վիճակին, նա հայտարարել է, թե իբր Բաքվի հասցեին չհիմնավորված մեծadrangkներ են հնչում եւ որ որովեւե շրջափակում չկա։ Այնինչ առաջարկում է Ադրբեջանը բազմաթիվ ճանապարներ ունենալն է, իսկ կարևոր ճանապարներից է Աղդամ-Խանքենդի ճանապարը։ Այն շատ ավելի արդյունավետ է եւ ունի ավելի շատ նյութատեխնիկական հնարավորություններ հասնելու Ղարաբաղյան տարածաշրջան, քանի որ Ադրբեջանն ամբող ակերտ ճանապարը դա կապը հովի ինտեգրումը Պաստորեն Հաջևն այդպես էլ չի տարբերում Լաչինի հումանիտար միջանցքի զրույթը ակնա Ստեփանակերտ ճանապարից եւ կրկին խոսում է ինչ որ ինտեգրացիայից Չնա Ստեփանակերտը բազմիցս հայտարարել է որ Արցախցին դեմ է ինտեգրացիոն որևէ գործընթացի թե եւ Ադրբեջանը շարունակում է խեղաթյուրել եղելությունը եւ ապակողմնորոշել միջազգային հանրության Սակայն արդեն բոլորի համար PARSE այդ երկրի Իրանի նպատակները։ Իրանի Իսլամական Հանրապետությունը կարծես կանխատեսելով ադրբեջանական նոր սադրանկների հնարավորությունը Բաքվին զսպող տեսահոլովակը տարածել՝ զգուշացնելով չգնալ որևէ ավանդյուրայի, այլապես ինքը կստանձնի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պաշտպանությունը։ Այն ամենայնի վերջին օրերին հայ-ադրբեջանական սահմանային առկալարվածությունը նկատել եւ արձանագրել է նաեւ եվրամիության դիտորդական առաքելությունը, որի մասին զեկուցել է Բրյուսելը։ Վերջին մի քանի օրերին Եվրոպական Միության դիտորտական առաքելությունը մտահոգությամբ ականատես է եղել հայ-ադրբեջանական սահմանային տարածքներում լարվածության ու կրակի աճին։ Մենք իրավիճակի մասին զեկուցել ենք Բրյուսելին։ Մեր ճարտարապետները ընդգրկում են Հայաստան-Ադրբեջան սահմանային տարածքներն ու արջակատման գծերը ռազմական ու անվտանգության զարգացումների մասին զեկուցելու համար։ Ի պատասխան ստացված տեղեկատվության Եվրամիությունը ադրբեջանին եւ հայաստանին կոչ անում խուսափել հետագա միջադեպերից եւ վերադառնալ երկխոսության։ Եվրամիության կայքիջում տարածած հայտարարության մեջ նշվում է, որ Եվրոպական միությունը մեծ մտահոգությամբ է հետևում Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժի սահմանափակումներին եւ Լեռնային Ղարաբաղի հայերի վրա աստող հումանիտար ու անվտանգային լուրջ հետևանքներին։ Անդրաժեշտ են մշտական ջանքեր Հայաստանի ու Ադրբեջանի միջև վստահության վերականգնման համար՝ տարածաշրջանում քաղաքացիական եւ քայունություն ապահովելու համար Իշա Տեղի քաղաքացիական բնակցության։ Բաքվիի վաղին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվող հայերի ներկայացուցիչների միջև երկկողմյան շուտապույտ հաստատումը բծրորոշ նշանակություն ունի, մասնավորապես՝ տարածաշրջանում հումանիտար ճգնաժամի լուսման, ինչպես նաև Ղարաբաղի հայերի իրավունքների ու անվտանգության եւ այլ հարցերի տեսանկյունից։ Գնալով ավելի նկատելի է դառնում, որ հայ-ադրբեջանական ճանաչանային իրավիճակով եւ Արցախի ճակատագրով անհանգստացած են միջազգային բազմաթիվ կարևոր դերակատարներ։ Միացյալ Նահանգները եւս խորապես անհանգստացած է վանկե ցաննդամը թերքի դեղորայքի եւ այլ առաջին անդրաժեշտության ապրանքների շարունակական արքելափակման այս մասին ճապազրույցի ընթացքում հայտարարել է պետքարտուղարության խոսնակի տեղակալ Վեդանտ Պատելը։ Միացյալ Նահանգների վերջին մի քանի շփատների ընթացքում շարունակաբար աշխատել է կողմերի հետ, որเปզի հումանիտար օգնությունը հասցնել Լեռնային Ղարաբաղի բնակցությանը, եւ մենք կրկնում ենք մեր կոչը անհապաղ վերաբացել լաչինի միջանցքը մարտահասիրական արևտրային նաեւ մարդկանց փոխադրումների համար։ Միացյալ Նահանգների կ մար պահվող հայ ռազմագերիների նաև լեռնային Ղարաբաղի դաշն շրջափակման առընչությամբ այս մասին կոնգրեսականը գրառում է կատարել Facebook-ի եւ X սոցիալական ցանցերի իր էջերում Լաչինումի շրջափակա Շրջափակման գոչերինը միացել նաև Հայաստանում Ավստրալիայի դեսպան Գրեյմ Միխանը։ Լեմքին ինստիտուտն է հազանգել ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում ցեղասպանության վտանգի մասին հրապարակելով ադրբեջանի կողմից Արցախում ցեղասպանության վտանգի վերաբերյալ իր զեկույցը։ Զեկույցում ասնրա մասն անդրադարձ է կատարվում Արցախի պատմությանը, ներկայում շրջափակման հետևանքով ստեղծված ծանր վիճակին։ Նաև 2020 թվականին Ադրբեջանի Հանրազերծ ասլայնա մաշտապ պատերազմին եւ դրանում Թուրքիայի դերակատարությունը ըստ ցեղասպանության կանխարգելման Լեմքին ինստիտուտի զեկույցի պատերազմի ավարտը եւ խաղաղապահների տեղակայումը խաղաղություն չեմ բերել տարածաշրջանին ինստիտուտը նաև արձանագրում է Լաչինի միջանցքի arczelaphakman հետեվանքով Արցախում ստեղծված ճգնաժամը որն ըստ միջազգային քրեական դատարանի նախկին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օկամպոյի իրենից ներկայացնում է ցեղասպանական գործողություն Lucina Grigoryan Free News Azadlur er